Կառավարության նիստին քննարկվեց Աբովյանի դատապաշտպանական կենտրոնում զինծառայողների մասունքների ոչ պատշաճ պահման հարցը։ Առողջապահության նախարարի պաշտոնակատար Անահիտ Ավանեսյանը նախ պատմեց, որ նախկինում նույնիսկ մարզերում մասնաճյուղեր չեն եղել։ Իսկ 2018 թվականից ի վեր այսպիսի կենտրոններ են կառուցվել Գորիսում, Սևանում, Մեծամորում և այլ քաղաքներում։ Սառնարաններն էլ համալրվել են նոր լաբորատոր սարքավորումներով։ 2018 թվականից առաջ պիտի նշեմ, որ գենետիկական հետազոտությունների անցկացման համար ընդհանրապես սարք չի եղել։ 18 թվականի մի քանի գերատեսչությունների համատեղ ջանքերի շնորհիվ գնվել և տեղադրվել է առաջին սեկվենատորը։ Ավանեսյանը նշեց, որ փոփոխություններ եղել են նաև բյուջեում, 25% աճել է աշխատողների վարձատրությունը։ 2017 թվականին ընդհանուր բյուջեն կազմել է իրենց 389 միլիոն։ 18-ի առաջին ամիսներին այն կրճատվել է 24 միլիոն դրամով և դարձել 364. 19 թվականին դարձել է 481 միլիոն, 20-ին 594 միլիոն։ Թե ինչու այսքան փոփոխությունների արդյունքում եղան այս թերացումները, Նիկոլ Փաշինյանը պարզաբանեց. Որովհետև մենք փոխում ենք համակարգը, բայց մարդում փոխելը այդքան հեշտ գործ չէ, որովհետև այստեղ կարևորը մտածողության խնդիրն է։ Այսինքն կառավարությունը, տեսեք, Հայաստանի Հանրապետությունում այդպիսի համակարգ ընդհանրապես գոյություն չի ունեցել 18 թվականից առաջ, և մենք սկսել ենք այդ համակարգի հիմնադրումը։ Նիկոլ Փաշինյանը հայտնեց, որ Աբովյանի դիահերձարանում տեղի ունեցած դեպքի հետ առնչություն ունեցող բոլոր մարդիկ ազատվել են աշխատանքից։ Մենք, այո, պետք է նաև այս դեպքից դասեր քաղենք, բայց մյուս կողմից էլ եմ ասում, չի կարող կառավարությունը կամ առողջապահության նախարարը գնալ ամեն օր բոլոր տեղերը պտտվել, տեսնել ով ոնց է։ Սա կրթության մասնագիտական էթիկայի խնդիր է։ Փաշինյանի խոսքով ԴՆԹ հետազոտման աշխատանքը հիմա եզրափակիչ փուլին է հասել։ Հիմա կան մարմիններ, որոնք չեն նույնականացվել։ Կա նաև մոտ 50 մասունք, որոնցից մի քանի փորձերից ԴՆԹ չի անջատվել։ Այս մասով Փաշինյանն ասաց, որ պետք է դիմեն միջազգային գործընկերներին։ Կառավարության անդամները քննարկեցին նաև բյուջետային հարցեր։ Պետական եկամուտների նախագահը հայտնեց, որ 2021 թվականի առաջին 5 ամիսների ընթացքում Հայաստանում հավաքագրված հարկային եկամուտները կազմել են 618.4 միլիարդ դրամ։ Նշված ցուցանիշները դրական տարբերություն ունեն և 2020 և 2019 թվականի համեմատելի տվյալների համեմատ։ Մասնավորապես նշեմ, որ 618.4 միլիարդ հավաքագրված եկամուտները 47.2 միլիարդով ավել են 2019 թվականի համադրելի տվյալներից և 34.8 միլիարդ դրամով ավել են 2020 թվականի համադրելի տվյալներից։ Կառավարությունն ընդունեց դատական համակարգում դատավորների թիվն ավելացնելու մասին նախագիծը։ Ռուստամ Բադասյանի խոսքով ընդհանուր առմամբ կավելանա 62 հաստիկ։ Այս գործիքակազմի միջոցով թե նոր դատարանների կազմավորումն է նախատեսվում նոր ընթացակարգերով, ինչը հանրային վստահությունը կբարձրացնի դատական համակարգի նկատմամբ, և էլեկտրոնային արդարադատության գործիքակազմի հետ միասին էական բեռնաթափում ենք դատական համակարգը։ Ըստ նախարարի, այս նախագծով կկարողանան գործերի քննությունը ողջամիտ ժամկետում իրականացնել։